Հայաստանում ավելանում է ամուսնալուծությունների թիվը, ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը։ Ապրելակերպը չաղացել է շատ։ Ձեր կարծիքով ինչու է Հայաստանում ավելանում ամուսնալուծությունների թիվը։ Այս պայմաններում ամեն ինչ էլ սպասում ենք, ամեն ինչն էլ կավելանա վատ իմաստով։ Ապրուստից։ Ամուսնացած չեմ, փորձ չունեմ, չգիտեմ։ Բոլորը իրենց պատճառները ունեն, օբյեկտիվ կամ սուբյեկտիվ։ Սոցիալական վիճակից ելնելով։ Չգիտեմ, երբ պետական օրենքով պիտի մի քիչ աղջիկներին այդքան ազատություն չտան։ Երևի տենց տղաները ավելի շատ են ձգտում ընտանիք ունենալ, քան աղջիկները այսօր։ Ինչով ասես, որ ավելանում է։ Ինչի՞ս վերջին այդպես է ցույց տալիս։ Ես վիճակագրության ոչ մի բան չեմ հետևում։ Ձեր կարծիքով ինչու է Հայաստանում ավելանում ամուսնալուծությունների թիվը։ Երևի հաշվում են ամուսնանում, սեր չկա դրա համար։ Այո, հաշվում են կար ամուսնությունների դեպքում է շատանում։ Միայն դրա պատճառով։ Բացասական կարծիք ունեմ ամուսնալուծության նկատմամբ։ Լավ կլիներ, որ երիտասարդները իրար սիրով ապրեն, ոչ թե նյութականը դնեն առաջի տեղում։